Հայաստանի Հանրապետության հիմնը երբ որ ցույց եք տալիս, հələ այդ հիմնի սաղ սարերը, կադրերը, ձորերը, եկեղեցու խաչերը, այն դրոշը, որի գույները ուզում են փոխեն, այն գերբը, որը ուզում են փոխեն, այն հիմնը, որը ուզում են փոխեն, այդ կադրերի տեղը հələ շարեք ամբողջ ողբերգությունները, որը եղել է։ Սկսենք Էջմիածնի շտապ օգնության մեքենաների սիրենաներից, երբ որ սիրենաներով գնում էին կորոնավիրուսի ժամանակ մարդկանց տեղափոխելու հիվանդանոց։ Հետո կորոնավիրուսի զոհերը։ Հետո գնացեք սեպտեմբերյան պատերազմի այդ կադրերը դրեք։ Շուշիի գմբեթի կրակոց, մշակույթի տան ոստիկանների զոհվել, Արցախի հանձնում, արտագաղթ, Արմեն Գրիգորյանի մահ, հղի կնոջ սպանության կադր, 15 այրված զինվորի կադր, խրամատներում գնդակահարված զինվոր, Պարկերի մեջ ոսկորներ, պարկերի մեջ գետնին դրած, ու այդ ամեն ինչը հավաքեք, Հայաստանի Հանրապետության հիմնի տակ այդ կադրերը դրեք ու ամեն օր ժամը 12-ին մի հատ դա նայեք։ Սենց պետություն եք դուք ուզում, ժողովուրդ, 2018 թվականին, երբ որ ելել էիք պայքարում էիք։ Դուք սենց տեսարաններ էիք ուզում։ Դուք ուզում էիք տեսնեիք ձեր հիմնի ժամանակ ոնց է ձեր դրոշը բարձրանում, թե դուք ուզում էիք տեսնեիք